Բարև ձեզ, սիրելի սուրճ ասերներ եւ թեյ ասերներ, ոչ մի խտրականություն, եթերում Արմ Կոմեդին է։ Կարծես թե պատուհանից այկոն պսպղում է ամառը, բայց Պոռնիկ Փետրվարը գնացել է միայն Փետրվար մասն է գնացել, մնացած ոնց որ մնացել է։ Տեղավորվեք էկրանի առաջ կեսադիայով եւ սաղմոնի ձկնկիթով եւ դիտեք այսօրվանի մեջ։ Նաև չենք մոռանում մեր արագ մոտեցող ստենդափի մասին հունիսի 3-ին մեծ ակումբում։ Տեղերը սահմանափակ են, մենք սահմանափակ ենք, ամեն ինչ սահմանափակ է։ Եվ իհարկե անշուշտ լայք, սաբսկրայբ եւ շեր, բոլոր բաժանորդագրված մարդիկ գնում են դրա։ Իսկ ով որ Perfect TV-ն է բաժանորդագրված, հա, դժող կա գնում, դժող կա։ Ոչ ավելի վատ տեղերը։ Ալո։ Ղափաման ընդգրկվեց ֆիլատելիստների համաշխարհային ճաշացանք։ Ոյ քեզ բան։ Իմ քայլի կարկախոսը բտիլներ ոչ թե ապագա կա, այլ Կապրենք կտեսնենք։ Լևոն, Լևոն։ Փորձես ածականը կպնի գլխի, էլի վերջում շնագայել։ Ուզում եք հարցեր տաք։ Չէ, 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 նորմալ է։ Մենք զուտ վիզուալ ենք կարոտել։ Եվ այսպես նկարահանման այս պահին Սյունիքում շարունակվում է լարված իրավիճակը, չնայած Մակրոնի հայանպաստ թվիթի։ Այո, բոլորս շոկի մեջ ենք, որ Ադրբեջանը զինվորներին հետ չի կանչել, չնայած Մակրոնը ակնհայտ հայերեն տառերով ասել էր, որ դուրս եկեք Հայաստանից, ղադ նեղդ քաշեք։ Այնուհետ Տիգրան Խզմալյանին կից ԱՄՆ ՊԴՊ-ը հստակ կոչ արեց Ադրբեջանի զինվորներին հետ քաշել, ու իրանց է չլսեց։ Հետո իմ քայլը կիրառեց սեփական падգամավորներից մեկին խաղաղ բնակչության դեմ։ Հիմա Ալիևը Բաքվում նստած, ասում ատես, մի կիլոմետր առաջ եմ գնում, այս երկիրը ալեկոծվում է, իշխանությունների դեմ են բոլորը դուրս գալիս, քաղաքական բախումներ են սկսվում, երկու կիլոմետր առաջ գնամ, սենց կլինի, մի կողմ թողնենք, ոնց հաստացվել սահմանի դիրքը կահավորումը, սա մի կողմ, սա մի կողմ, սա մի կողմ։ Ոնց կարանք սահմանի կահավորումը մի կողմ թողնենք, եթե այն չէ կարել, եթե այն չէ կարել, եթե այն չէ կարել։ Հիմա ի՞նչն է հուզում իմ քայլականին, ինչի՞ է ներքին վիճակը խառնվում, երբ իշխանությունը ձախողում է պաշտպանել սահմանը, այդ է հարցը։ Հա, պետք է ձեն չանենք, ինչևէ, ընթացքում պատգամավորի հոգեկան անդորը աչքի առաջ շարունակեց քայքայվել։ Ալիև ասել ասել, դու քակա կերել ասել է, մեղայ աստծո։ Հայոց հարցը սաքիք, սենց ասել, նենց ասել Ալիևը։ Այ քեզ բան, ուստեղ պատգամավորներ կա, որ չգիտես ոնց են ստեղ հայտնվել, այս բաները, այս օսլայած հոգիներով քամելիոնները։ Քաքից հետո օսլայած հոգիներով քամելիոն մետաֆորան ոճաբանական ցունամի էր իհարկե։ Այդ ու՞մ նկատի ունի։ Ու երևի իմ քայլից դուրս եկածներին, իրանք բերել են, իրանք իրար հետ չեն բարեշել, մենք է պետք է նայենք ու Ուչի գժվենք։ Պատգամավորը նաև առանց էմոցիաների կարևորը սթափ նկարագրեց ինչ է անում իշխանությունը սահմանային վեճը լուծելու համար։ Հիմա եթե Սյունիքը, Սյունիքում մենք մի բան հանձնեինք իր ուզածից, բա այս դեպքը կլիներ, բա չի հանձնվում, չէ՞ այդ անտերը, որ մտել է։ Այդ անտերը ո՞րն է, Սյունիքը, հա։ Դե հաստոր են, ոնց որ թե ապահով և կրկվեմ, կարևորը սթափ ձեռքերում է երկրի ղեկը։ Այդ ընթացքում Փաշինյանը բանակցում է ՀԱՊԿ-ի ղեկավարի հետ, այս մեկի դեմ քրեական գործ չէր արուցել, իսկ Փաշինյանամետ ընդդիմությունը ամեն կերպ օգնում է նրան այս հարցում։ Միրոպե, Փաշինյանամետ ընդդիմությունը ո՞րն է։ Այն, որ միակ քննադատությունը այն է, որ թավիշը շատ է, ինչի՞ չեք ոչնչացնում նախկիներին։ Շատ-շատ է թավիշը։ Կա համոզում և կա տեսակետ, որ առանց Ռուսաստանի թողտվության Ադրբեջանը չէր կարող դիմել այսպիսի արկածախնդրության։ Այս մարդը չի հասկանում, որ Ռուսաստանը լավ թված իր շատ թերություններով հանդերձ միակ պատճառն է, ինչու Թուրքիան դեռ չի մտել 3 կիլոմետր իր մեջ։ Գուցե հենց ուզում ան ներխուժվի, կարող է։ Ուրիշ բացատրություն չկա, ինչու չփչացնել այս պայն հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Մակրոնի թվիթը կա, ԱՄՆ դեպարտամենտի ռելիզը կա, Բաբաջանի պրոկտոլոգիական խիզախությունը մյուս կողմից կա։ Արժունել իր հերթին սանձեց ագրեսիան, ընդունեց դատապարտող կոշտ հայտարարություն։ Կողմ 86-0-0 որոշումը միաձայն միասնական ընդունվեց։ Ահեն, ով էր ասում, որ միասնական չենք, վտանգը երբ գալիս է, մենք ազգովի միշտ համախմբվում ենք, ուղղակի երբ վտանգը գալիս է ու տեսնում ենք, որ իշխանությունը վտանգի առաջ դարպասները չէր փակել կես տարվա մեջ, ոչ մի քիչ նրվայնանում ենք, էլի այդ բանը։ Հանգստացի, նայ ոնց է Ռուբինյանը հանգստացնում բոլորիս։ Սյունիքը, Գեղարքունիքը,
Հավասարապես եւ Ռուբեն Ռուբինյանի հայրենիքն են եւ Միքայել Մելքումյանի հայրենիքն են։ Եվ Ապոլինի ներխուժումը տեղի ունեցել եւ Միքայել Մելքումյանի հայրենիք եւ Ռուբեն Ռուբինյանի հայրենիք, որը նույնն է։ Ու Սյունիքի սահմանը չպաշտպանելու համար հավասարապես պատասխանատուն հա Մելքումյանը, հա հա Ռուբինյանը։ Եկեք մի բան հստակեցնենք, էլի։ Այո, ռազմական սրացման պարագայում մենք պետք է բոլորս միասնական լինենք։ Ուղղակի երբ տենց հարաբերական անդորա, որտեղ ձեր մոտ անդոր չի լինում, ու մենք տեսնում ենք ձեր ձախողումը ձախողումի հետևից, կարելի է ձեն հանել դրա մասին, թե Եղոյանավարի պետի ափերից դուրս գա կոմունադրակ։ Բայց իշխանության մեջ եղան պատգամավորներ, որոնք թույլ էին տալիս, որ ընդդիմությունը քննադատի։ Ուղղակի այդ պատգամավորները մի քանի վարկյան էին։ Մի քանի վարկյան էին։ Հովիկ Աղազարյան էին։ Եվ ես կարծել եմ, գտել եմ, որ ընդդիմության ամենակարևորագույն գործառույթը պետք է լինի, որ ինքը մատնանշի, ցույց տա օրվա իշխանության այս կամ այն հարցում թույլ տված սխալը։ Ահեն, դաբրոն ստացան քննադատության, իսկ ինչ անել, եթե շատ դժվար է մատնանշել կոնկրետ 1 կամ 2 կամ 100 սխալ։ Պետք է դրական ուրեմն մատնանշել։ Դենայի, այս տարի մեծ կարկոտ չեղավ։ Հա հիմա էտի աչքով դուր։ Չէ, չէ, դրականը իրոք կա, ու պետք է այն նկատել, ղափաման ընդգրկվեց ֆիլատելիստների համաշխարհային ճաշացանք։ Գրազգանք ոչ մեկ չի սպասում իրադարձությունների սենս շրջապտույտին։ Ֆիլատելիստը ատելու հետ կապ ունի։ Չէ, չէ, դմբո, դա դրոշմանիշ հավաքողներն են, որոնք պարզվեց ղափամայ շատ։ Ղափամայով դրոշմանիչ։ Ղափամայով, չէ, ղափամայսեր, ֆիլատելիստներ։ Ղափաման այդտեղ իր ուրույն արժեք ունի, ինքը խորհրդանշում է, հա, դատարկ դդումը խորհրդանշում է մի անբար, որտեղ տարվա բարիկներն են հավաքվում, կուտակվում։ Սա մի ճանապար է, որտեղ կարող ենք ներկայացնել մեր ազգային խանոցը, որը ի վիճակի է նույնիսկ քարշակի դեր ստանձնել։ Միակ հաղցեր լուրը, ղափաման։ Բայց վերադառնանք դառը քաղաքականությանը։ Հայ ազգային կոնգրեսը որոշեց մասնակցել ընտրություններին։ Եվ այն ղեկավարելու պատասխանատվությունը ջարդվեց Լևոն Տեր-Պետրոսյանի գլխին, որը ազգային աղետ որակեց միանգամից Փաշինյանի իշխանությունը։ Տեսնես ով կարձականքի իմ քայլից, ով է Տեր-Պետրոսյանի կալիբրի դեմքը իմ քայլում։ Փաշինյան։ Չէ, ավելի լուրջ։ Արգիշտի Քյարամյանը։ Չէ, overqualified է ինքը։ Դե թող ազատություն ռադիոկայանը որոշի, ով է առաջին նախագահի կալիբրի մարդ իմ քայլում եւ հենց իրեն հարցը տա։ Ոչ վաղանցալում Սերժ Սարգսյանին համարում էր, հա, այսպես ասած ավազակապետ եւ պայքարում էր ավազակապետերի դեմ։ Հիմա նա կարծես թե որևէ խնդիր չունի Սերժ Սարգսյանի հետ, երբեմնի, այսինքն Նիկոլ Փաշինյանին ավելի մեծ սպառնալիք է համարում, դրա համար էլ որոշել է միավորվել, ամեն դեպքում պատրաստ է։ Կապրենք, կտեսնենք։ Նախ կամային որոշում էր դիմել աներձակին առաջին նախագահի հարցով, երկրորդը դե ձակը սխալ չի ասում, կապրենք կտեսնենք, Նիկոլես Սպառնալիք է երկրի համար, երկիրը փուրը տալիս է, թե չէ։ Բաբշե իմ քայլի կարգախոսը պետք լիներ ոչ թե ապագա կա, այլ կապրենք կտեսնենք։ Թող ձակը վերջացնի։ Այն նոխ բան էլ նենույն է։ Թող ձակը խոսա։ Եղունգ ունես գլուխդ քորի։ Օքեր դեֆտերի։ Կապրենք կտեսնենք, ովքեր են ավելի մեծ չարիքներ եղել։ Իսկ գուցե ոչ թե ապրենք ու տեսնենք, թե ով է եղել չարիք, այլ ուղակի բացենք ՀՀ քարտեզը ձեզանից առաջ ու ձեզանից հետո, ու համատենք, ճոգ մեկ ինչքան գիրք պետքա վերատպվի։ Անվերջ կարելի է նայել, ոնց են նախկին Լևոնականները բացահայտում, որ երբեք չեն սիրել ու միշտ չարիք են համարել Լևոն Տեր-Պետրոսյանին։ Անվերջ։ Հրաչ Հակոբյանը շարունակեց բացահայտել հակի էությունը։ Հուլիոս Կեսարի աներձակի կեցվածքով, Չինգիզ խանի ազատ բաշու կեցվածքով։ Հակը արդեն հնացած մի կառույց է, այդ կառույցը ծերության նշաններ է ցույց տալիս, որ սկսել է մոռանալ նախկինում ինչի մասին է խոսել, ինչ է ասել։ Դե պապին տարիքով մարդ է, կարա ինչ որ բաներ մոռանա, բայց երիտասարդները ո՞նց են մոռանում։ Երիտասարդը ո՞վ է։ Էս ճուվակը։ Լևոն, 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 Լևոն։ Արխի էս դուխով եւ սկզբունքայնագույն երիտ Նիկոլը չդարավ վարչապետ։ Այս հին Նիկոլը, որ գա իշխանության, երկիրը դզել է, այսաց ներկաներին հավաքելու օղարկիլա նախկինների ծոցը։ Բայց քանի չի եկել, մնացեք մեզ հետ։
Եվ այսպես իրենց comeback-ն է անում քաղաքականություն հանրապետական կուսակցությունը։ Ասա որ նա կար։ Չէ, Գալստյանը չկար, բայց կային լիքը նախկին դեմքեր, երիտասարդ դեմքեր ու երիտասարդ հանրապետականներ, այրանք չեմ ջուր, իրենք տեխնիկապես նախկին են, թե ո՞նց է դա լինելու։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եւ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հայացքների ներքո ստորագրվեց Հայաստանի հանրապետական եւ հայրենիք կուսակցությունների նախընտրական դաշինքի ուշագիրը։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններում նորաստեղծ պատիվ ունեմ դաշինքի վարչապետի թեկնածուն կլինի Արթուր Վանեցյանը։ Բանը, տելեկանալ Զվիզդան էր զանգել, իրա լոգոտիպն է հետ ուզում։ ԽՍՀՄ-ն էր զանգել, իրա լոգոն էր հետ ուզում։ Չէ, լուրջ էլի նախորդ ընտրություններին չհասկացան, որ պետքա դիզայներին հանեն, հանեն դնեն նավի մեջ, նավը ուղարկեն Cape Canaveral, այնտեղ նստեցնեն Elon Musk-ի տեզնավի մեջ ուղարկեն Մարս։ Երևի շատ մոտիկ մարդահորքուրի գանձ։ Ինչևէ, կենտրոնենք բովանդակության վրա։ Սերժ Սարգսյանը ցուցակը չի գլխավորում, գլխավորում է ԱԱՑ նախկին պետ Վանեցյանը։ Ինչի՞ հենց Վանեցյանը, լսենք։ Արթուր Վանեցյանը ժամանակին գիտակցեց նորելուկ շնագայլերի ողջ իրական էությունը, անձամբ կանգարավ Էլ կապիտուլանտ, էլ քաչալ շնագայլ, այդքան ինքդ քեզ գելխիդ ասես, փորձես ածականդ կպնի գելխիդ, էլ վերջում շնագայլ։ Նո արհասարակ, պետք չէ որ ինքդ քո ածականը փորձես դնես, լավ։ Ինչա, օրինակ ՀՀԿ-ն ոնց որ հասկացավ այդ պահը, ունա ինչ աննախադեպ խոստում ա տալիս։ Հանրապետականները նշել են, որ դասեր են քաղել նախկինում արված այն սխալներից, որոնք հանգեցրել են իշխանության կորստին։ Այսօր առավել քան երբևէ պատրաստ ենք մեր գիտելիքները, փորձում նվիրումը, իսկ պաշտպանել մեր հայրենիքին մենք գիտակցել ենք եւ ընդունում ենք մեր սխալները։ Նո, հենց այս երիտասարդ աշխանից չենք սպասում, որ ընդունի իր նախկին սխալները։ Բայց, օքեյ, էլի բանա։ Իսկ հիմա վերադառնանք գելխեղդերին։ Պեսիմիստը նայում է կիսատ բաժակին ու ասում, որ այն կիսով չափ դատարկ է, օպտիմիստը ասում է, այն կիսով չափ լի է։ Եվ միայն անվտանգության քարտուղար Արմեն Գրիգորյանն է նայում վաբշե դատարկ ծակ ճակած բաժակին ու ասում է, հաղթել ենք։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը, իհարկե մեր մոտ փորձել են այդ միտքը սերմանել, որ ամբողջովին Ադրբեջանը հաղթածը դուրս եկել, բայց իմ գնահատականով Ադրբեջանը շատ ավելի ծանր վիճակում է հայտնվել, որովհետև գոնե բանակցությունների միջոցով կարող էր այլ արդյունքներ ստանալ, բայց դա ընտրեց ռազմական ճանապարհ։ Ավելի ծանր, քան ինքն էր, մինչև 2020 թվականի սեպտեմբերի Ստրատեգ Ադբոգը, Ջոգին Ժնոլդու Ալիևը արեց Ալիևին։ Դակտիկական հանճար է այստեղ են։ Ժպիտի ցերեւում է, որ մենակ ինքն է ջոգել, ինչ հոգեվարքի մեջ է իմ Ալիևը։ Այո, Իլհամը գիշերները չի քնում, մտածում է, արա, ես իմ սաղ երազանքներին հասա, պլյուս Հադրութին, պլյուս Շուշին, պլյուս Հայաստանից տարածքին, բայց կարող էի Արմեն Գրիգորյանի մտածած ձևով հասնեի։ Այն որ գերագույն գելխեղտ ասեց, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, այդ ոնց որ մի առնվազն մի հոգի լուրջ անցնել։ Ինքը ու Հովիկ Աղազարյանը հասարակության մեջ են փորձել սերմանել, որ Ադրբեջանը հաղթել է։ Եթե հաղթել է, ինչպես է իր միջազգայինորեն ճանաչված տարածքներում ստացել եւս երկու պետության բանակ, դա համարել հաղթանակ, ես չէի համարել։ Խնդրում եմ, էլի ինչ որ ձև ասեք, որ սա երգիտական պերֆորմանս է, ինչ որ դարակազմիկ տրոլինգ է կամ գոնե տոտալիտար աղանդա։ Չէ, ուղղակի Արմեն Գրիգորյանը գնացել է, եթե մի բան լավ պատկերացնում ես, ապա կարող ես դրան հասնել Թոնի Ռոբինսի սեմինարին ու հասել է այդ հավատալուն։ Լավ, քանի որ իմ քայլի դոզան իսկապես շատ է ստացվում մեր հաղորդումներում, առաջարկում եմ մի փոքր ծրվենք ուրիշ քաղաքական գործիչներով։ Ազատության հրապարակում անցկացվեց մոռացված արուններ տոնափառատոնը։ Չէ, այդ փառատոն չէր մոռացված, այդ ուղղակի քաղաքական ակցիա էր։ Ես խնդրում եմ, ովքեր ուզում են կամ ցանկություն ունեն։ Ուզում եք հարցեր տաք։ Չէ, նորմալ է, մենք զուտ վիզուալ ենք կարոտել, ձայնայինը վստահ չէ, որ նախորդից ապակինվել ենք։ Սակայն ամենամեծ իրարանցումը Ազատության հրապարակում առաջացրեց նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։ Ինչով? Իր շատ դիպուկ եւ սուր Խոսրով։ Ոստիկանները բռնի ֆերմանային ենթարկում Խոսրով Հարությունյանին, այս պահը ֆիքսենք։
Նախկին վարչապետը չգիտեր, որ ազատության հրապարակը ունի մեկ այլ անուն, թատերական հրապարակ, բայց նաև ունի թաքնված երրորդ անունը։ Որն է երրորդը։ Խոսրովի արգելոց, արգելվածը այնտեղ Խոսրովներին ակցիաներ անել։ Okay. Բում! Սաղ ասա, էլի քանի ատել ես այդ բառախաղից անելու։ Խոսրով եմ տալիս վերջիններ չու։ Ինչ հիմքով եք 10 ոստիկանով մի քաղաքացուն բերման ենթարկում, հիմքը կնշեք։ Ինչ հիմքով եք քաղաքացուն բերման ենթարկում։ Արդարության համար ասենք, որ ոչ թե 10, այլ ընդամենը 7 ոստիկան էր բերման ենթարկում 73 տարեկան նախկին վարչապետին։ Այս մարդու եթե մի ամբողջ արգելոց չկարողացավ պահել, ոնց են 2 ոստիկանով պահելու։ Ասեցի վերջինն է։ Կնես, այդ ոնց որ իմպրովիզ ստացվեց։ Չգիտեմ, որ պահին մենք քնեցինք արտնացանք Հյուսիսային Կորեայում, բայց այս մարդիկ բառացիորեն ստորագրահավաք էին անում այդ հրապարակում, նույնիսկ տոնած արջ էին քաշտալիս։ Առաջարկում եմ ծրվել Անտինիկոլ Շարժումով։ Այո, Անտինիկոլ Շարժումը փորձում է իրան քյութ ֆորմատում, բայց մի քիչ էր ատամներա ցույց տալի ու մեկ-մեկ էլ պատահական նայում է իմ քայլական Վլադիմիր Վարդանյանին ու իր տեղը ամոթից կարմրում է։ Դոբերմանները կարմրում են։ Միան, երբ տեսնում են այս sense բաներ։ Ի վերջո, մենք ի վերջո մեր բանակը պաշտպանում է ժողովրդին, այլ ոչ թե ամայի որոշակի տարածքներ։ Մենք պաշտպանում ենք մեր ժողովրդին։ Okay, որտեղից կոնկրետ սկսենք։ Ինձ թվում է ավանդական 3 խնձորներով փորձենք բացատրել, հա՞։ Բայց 3 խնձորը այս դեպքի համար չի։ 3 խնձորը ինքը ունիվերսալ է։ Այ դուք ունեք 3 խնձոր։ Ու եթե 3 խնձորը սարի մի կողմնա, իսկ ադրբեջանցին սարի մյուս կողմը, իրաց դժվար կլինի կրակել միանգամից 3 խնձորի վրա։ Բայց եթե ադրբեջանցին սարի գլխին է, որքան էլ այդ սարը համարեք տես ամայի, չգիտեմ, ամպետ, բան, իրան շատ հեշտ է 3 խնձորի վրա էլ կրակել։ Չնայած կարող ենք իհարկե ժողովրդով Սարյանում կամ Կասկադում հավաքվել կամ ուստ-կուզ Մինսկ գնանք ու ապահով 3 միլիոնով ապրենք։ Յուրաքանչյուր հային 1 տոմս դեպի Ուստ-Կուզ Մինսկ։ Բայց առաջինը իրան առնենք։ Հա, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես մենք պատրաստել ենք մի փոքր ռեպորտաժ, որի նպատակն է Քանյեի և Քիմ Քարդաշյանի համար գտնել փեսա և համապատասխանաբար հարց օգտագործելով արևային ակնոցի սազողականությունը։ Այո, այտենց ոնց որ զուգադիպես, որ դանձում հիմա սկսել են սեզոնային ամփոփիչ զեղչեր, որ մինչև մայիսի 31-ն են ու ամբողջ տեսականին զեղչվում է։ Ու հիմա էլ ամառ է գալիս։ Իսկ ինչքան, մինչև 50% զեղչ։ Այո, համընկել է այտենց։ Նայեք, ...2021 թվականը իր հետ բերեց ահավոր մի լուր։ Այս տարվա ապրիլին Քիմ և Քանյե Ուեսթերը կամ Կարդաշյանները դիմեցին ամուսնալուծության։ Մենք և դանձ ակնոցները որոշեցինք բաց չթողնել այս երկուսին հայկական մշակութային դաշտից և ամուսնացնել նրանց երևանցներից մեկի հետ։ Հենց հիմա տեսանք այստեղ հայտնի դիզայներ Ֆայնա ողջույն։ Նախ եւ առաջ դու տեղյակ ես, որ Քիմը եւ Քանյեն всё։ Ցավոք։ Այո, իհարկե։ Հիմա նայ, երկիրը կանգնած է Քանյեին լրիվ կորցնելու եզրին։ Պատկերացնում ես, ինքը էլ ոչ մի արմատ չունի Հայաստանի հետ։ Դու կհամաձայնվես լինել նրա հարսնացը։ Տեսականորեն։ Իմ ամուսինը է տեսա չի նայելու։ Ամեն ինչ կանենք, որ չնայեն։ Հա, ինչի՞ չէ, եթե պետք է այս, եթե մեզ պետք է, դա։ Դե ուրեմն, ընտրի քո համար ակնոց ու գնանք միասին նկար, ա, այդ օքեյ։ Դիր ու գնացինք Քանյեի հետ նկարվելու։ Ինչ կտա ձեր այդ միավորումը Հայաստանը։ Ա, ժենգյալով հաց կսարքի Քանյեն շատ համով։ Բոլոր 17 խոտերով, թե 21։ 24։ Քիմ Քարդաշյանի մասին լսել եք։ Իհարկե լսել եմ։ Գիտեք, որ ինքը ազապ է մնացել։ Բայց ես շմեղավոր եմ։ Մենք հիմա պես չէ, դուք մեղավոր չեք։ Հուսով եմ։ Մի պահ կարելի է դիմակը հանել, նկարվելու համար թույլատրվում է։ Նրա տողերի հետ ծանոթ եք, ինձ պետք չի Gucci, ինձ պետք չի Louis Vuitton, Oim Sevamort, Oim Sevamort, լսել եք այդ ստեղծագործությունը։ Մի քիչ պետքա ուրեմն սովորեք, որ ընդհանուր առմամբ ստացվի այս հարաբերությունը։ Քիմ Քարդաշյանը մենակ է, լրիվ մենակ, Քանյեն չկա, փորձում է գտնել հայկական իդեալական փեսա եւ դա կարող է լինել այդ մեկը դու ես վիճակը, ինչ կասեք։
Po. Faina West, հնչում է։ Չէ։ Չէ։ Ես հա հայկական ազգանունը կպահեմ։ Բավա ինքը վերցնի։ Ասեցի ամուսինս չպետք է նայես հաղորդում։ Okay. Ոչ մի բան տեղի չի ունեցել, այս ամենը համընկնում է։ Через 6 лет, когда будет можно, առից ստեղծենք, որ ոնց որ մնա մեր մոտ։ Եթե դեմ չեք։ Դեմ չես Քենիային։ Դգնա։ Քո ամենասիրած կողմերը քիմին։ Կարող ես երկու կողմ ասել։ Բայց չկրկնվել։ Երկու տարբեր կողմ։ Քյուսիսայն ու հարավային։ Всё, հասկացա։ Ինձ թվում է, ասում եք, շնորհավորում եմ եւ 10% զեղչ դան զակնացների համար։ Վաու, ես շոկի մեջ եմ։ 10% զեղչ։ Հենց դոր, երիտասարդը ստացավ 10% զեղչ դանձի համար եւ նա արդեն կարծես առաջվանը չէ։ Քիմ Քարդաշյանը ես դրանից ոչ մեկ չունեմ։ Քիմ Քարդաշյանը կարող է ինչ-որ շատ բաներ ունենա, բայց նա չունի դանձ ակնոց։ Իսկ դուք այսօրվանից ունեք, գնանք ընտրենք ձեր ակնոցը։ Գնացինք։ Այս կհավանի։ Հարսանիքներ ենք վարում, իդեպ պրոֆեսիոնալ հարսանիքներ ենք վարում Լոս Անջելեսում դեռ ոչ մի անգամ, այնպես որ հիշեք մեզ։ Լավ, всё, կազմակերպում ենք, շնորհակալ եմ։ Եվ այսպես Arm Comedy-ն միավորում է սրտեր։ Arm Comedy-ն եւ Danz-ը ստեղծեցին մի նոր զույգ եւ պայեցին Kanye West-ին Հայաստանում։ Եվ Քիմ Քարդաշյանը իր հերթին չմնաց մենակ, չնայած ինքը տաշած Քիմը գետին չի մնում։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեոբոցը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը պետք է կառավարության շենքին եւ իր կեցավայրին նայեր այնպիսի կարոտով, ինչպես Վիլյամ Սարոյանը մասի սարին։ Նա ի՞նչ կապ ունի այդ հիմնակների հետ։ Ինձ գրեց եւս մեկ միջուկային ֆիզիկոս, ասեց, որ ինքն էր մեր ամենահավատարիմ դիտողներից մեկն է։ Փաստորեն երկու միջուկային ֆիզիկոս եւ մի բալերինա է մեզ դիտում։ Իմը всё-таки ավելի ուժեղ է, որովհետև իմ միջուկային ֆիզիկոսին հանել են գործից։ Իմը վաղուց են հանել Գերմանիայում ապրում։ Okay, լավ, գրեցի։ Ո՞վ դենաս ինչ ասարկում Գերմանիան։ Միջուկն է։ Scarlet billows start to spread. Fancy gloves though. Where's all of my kit the baby? So there's never ever there's never a trace of red bamboo but I've been on a sidewalk. Shining morning.